Հենց այսպես ծնվում է քյարթու երաշտությունը։ Արա դե ասեցի էլ եկեք մեքենայով գնանք, ոտով, հա ոտով։ Մկնիկների հետ գոր չունեք, գլխանց ասում եմ, իմն են։ Ասում են, իրականում փողը կարողանում է լուծել այնպիսի խնդիրներ, որոնք երբեք չեն լինի, եթե դուք փող չունենայ։ Ոչինչ, բալա, մի մտածի, մյուս տարի կընդունվես։ Կրիայից լանգետ կերել եք, շուտով կուտեք։ Ու քո կարծիքով ես պիտի խորովածը թողեմ ու պիցա ուտեմ։ Ինչպես գիտեք, արդեն մի քանի տարի մեր հերոստատեսությամբ ցուցադրվում է միջազգային մի նախագիծ, որը իհարկե անտարբեր չի թողնում ոչ մի հերոստատիտողի։ Կարծում եմ կռահեցիք, որ խոսքս Հայաստանի ձայնը նախագծի մասին է, որի միջոցով բացահայտվում են տաղանդավոր նոր երգիչներ։ Իհարկե, դուք տեսնում եք այդ ամենը եթերում, բայց այն, թե ինչ է տեղի ունենում եթերից դուրս, ոչ ոք չգիտի։ Իսկ կոմենցին հաջողվեց գտնել կադրեր, թե ինչ տեղի ունեցավ, երբ մասնակիցներից մեկը եկավ կույր լսումների և ջուրին մերժեց նրան ասելով ոչ։ Զենի չտեսա, հա։ Ես տացի։ Չէ, հանդիպեմ, չէ, չէ։ Լավ, լսեցի։ Լավ, ուրեմն ես։ Հա, հասադանի տա մուրադը։ Ճիշտ է։ Համ հասեմ էսկե։ Լավ, լավ։ Ինձ ասեն, ես քույրս կդամ։ Մեր քեզ։